Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Մենակ Աբրահամյանը զինագից ընկերներու հետ հարկանքի դուրս մատուցեց Լեոնիդ Ասկալտյանի հիշատակին։ Նոյեմբերի 22-ին Ստեփանագերդ վերաթարցեր է ավելի քան 1400 մարդ։ Ադրբեջան Արցախի տարածքը դիտարկելու համար օգտագործել է ֆրանսիական արդատրության արբանյակ։ Նիկոլ Փաշինյանը Լավրովին հարցուցել է հատրութի և մյուս բնակավայրերու մասին։ Թուրքիան կպատրաստվի ավելի շատ քրոհայիններ ուղարկել Ադրբեջան։ 1735 թվականի նոյեմբերի 23-ին ծնած է Հովհաննես Աղազարի Լազարյանը։ Նոյեմբերի 22-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Մենակ Աբրահամյանը զինագից ընկերներու հետ հարկանքի դուրս մատուցեց ազատագրական բանակի հիմնադիր հրամանատար Արցախի հերոս Լեոնիդ Ասկալտյանի հիշատակին։ Այս տարի կլրանար լեգենդար հրամանատարի 78-ամյակը։ Նախագահ Մենակ Աբրահամյանին գուղեկցեին քնթաբեթ Վոլոդի Ավետիսյանը, փոխքնթաբեթ Հարություն Հակոբյանը։ Ազատամարտիկները այցելեցին Խորենացի Մաշտոց փողոցներու խաչմերուկին տեղադրված Լեոնիդ Ասկալտյանի հուշարձանին։ Ռուս խաղաղապահները նոյեմբերի 22-ին ուղեկցերեն Հայաստանեն Լեռնային Ղարաբաղ պահպաստականներով վերաթարցող փոխադրամիջոցներու հերթական շարասույնը։ Այս մասին հայտնած է Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարությունը։ Երևանեն 34 փոխադրամիջոց ուղևորվել է Ստեփանագերդի կենտրոնական հրապարակ, Լեռնային Ղարաբաղ տեղափոխելով ավելի քան 1400 մարդ։ Շարասյունի դեղաշարժ իրականացվել է Ռուս խաղաղապահ կոնտինգենտի բարեկային խումբերու և ռազմական ոստիկանության ուղեկցությամբ։ Խաղաղապահներուն իրենց տուներ վերաթարցնող փոխադրամիջոցներու դեղաշարժի անվտանգությունը ապահովել են ռուսին ծառայողները։ Ադրբեջանի սանձազերծած պատերազմին հայկական կողմի և ադրբեջանի սպառազինությունները, ինչպես կնշեն փորձակետները, թե քանակը թե հզորությամբ անհամեմատելի եղեր են։ Արցախի մեջ ընթացած 5-րդ ցերունդի այս պատերազմի ժամանակ օգտագործվեցան քերժամանակակից միջոցներ, այդ թվին հարվածային և հետախուզական ATS-ներ, բալիստիկ հրթիռներ, քերձայնային կորձանիչներ և այլն։ Պատերազմի ժամանակ ունեցած հաջողությունները փաստերը կողմերը ներկայացուցել են հիմնականը դեսանկարահանումներու միջոցով։ Հայկական կողմը միայն վերջին օրերուն սկսած էր նկարահանումներ իրականացնել ATS-ներու միջոցով։ Հակարագորդի բարակային պատկերը ուրիշ էր։ Առաջին իսկ օրեն Ադրբեջանը աշխուժորեն օգտագործել է ATS-ներ հետախուզական դվյալներ ստանալու և նկարահանումներ կատարելու համար։ Սակայն հետախուզության համար օգտագործված ATS-ները միակ սպառնալիքը չէին Արցախի տարածքը դիտարկելու և ճշգրիտ տեղաթիրքերը ստանալու համար։ Ադրբեջանի զինանոցին մեջ հետազոտություն իրականացնելու ճշգրիտ կոորդինատներ ստանալու և նկարահանումներ իրականացնելու համար կա նաև այլ քորձիկ արբանյակ։ Ադրբեջանը ունի 3 արբանյակ, որոնց մեկի միջոցով կարողություն ուներ տեսնել ինչպես մերթիրքերը, այնպես էլ թիկունքի իրականացվող ցանկացած շարժ։ Ադրբեջանական առաջին արբանյակը եղել է Azerspace 1-ը, որը նախատեսված եղել է ռադիոյի և հեռուստադեսային հերարցակման ծառայություններու մատուցման համար։ Երկրորդը եղել է Azerspace 2-րդ արբանյակը, որու գործառույթները նույնպես դրամակի ձորեն չի դարբերվիր նախորդեն։ 2014 թվականին Ադրբեջանը Ֆրանսիային քներ է եւս մեկ արբանյակ Սպաթյոթը, որը հետակային վերանվանվել է Azerskay։ Անոր միջոցով իրականացվել է տարածքներու թիդարկումը եւ անհրաժեշտ նշանակետերու դեղորոշումը։ Գան հարցեր, որոնք լուծված չեն, բաց կմնան հետակային, ինչպես պիտի ապահովենք քանի մշարչաններու բնակիչներու վերաթարցի իրավունքի գիրառումը, ով կապահովի մեր հայրենագիտներու անվտանգությունը, ինչպես պիտի իրակորձվի։ Ռուսաստանի Տաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ Երևանյան հանդիպման ժամանակս էր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ռուսաստանի արտգործնախարարը ողջունի պատասխանի խոսքին ուղիղ ընդրադարձ չէ կատարած վարչապետի հարցին, թե ինչ պատասխան եղերը արդեն քննարկումներուն բարձ չէ։ Հանդիպում են երկ Նիկոլ Փաշինյանը քրեր է, որ Սերգեյ Լավրովի հետ ունեցել են փոխանցակալի զրույց։ Հայաստանի վարչապետի բարձրացուցած հարցը կվերաբերվի Բաքուի քրաված հատրութի շրջանի, Շուշիի, Ղարաբաղի այլ շրջաններու բնակավայրերուն։ Մույս կողմեն Նիկոլ Փաշինյանի բարձրացայնած խնդիրները խորքային արումով գշոշապվին Արցախի ղարքավիճակի եւ անոր առնչվող հարցեր։ Ռուսաստանը ձերնբահ կմնա ղարքավիճակի անդրադարձներեն։ Փոխարենը ղարքավիճակի մասին աշխուժորեն կակնարկեն Մինսկի խումբի մյուս համանախագահները, նաև Մինսկի խումբի անդամ երկիրները, օրինակ Գերմանիան, Ամերիկա Միացյալ Նահանգներու Ֆրանսիան Ռուսաստանին կմեղադրեն անչադական քայլերու մասին։ Լեռնային Ղարաբաղի մեջ գրվելու համար Ադրբեջան ուղարկված վարձկանները թերևս չեն վերաթարցած Սուրիա։ Ավելին, խոսակցություններ կշրջանարվին այն մասին, որ այդ տարածաշրջան ավելի շատ քրոհայիններ կտեղափոխվին։ Այս մասին իր Twitter-յան էջին քրեր ամերիկացի անկախ լրագրող Լինսի Սնելը, որ Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքին ակտիվ լուսաբաներ է Թուրքիո գոմե վարձկանահապեգիչներուն, քրոհայիններուն Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդի ուղարկելը։ Անոր խոսքով վարձկանները Ադրբեջանի մեջ կպատրաստվին մնալ երկարաժամկետ հերանգարին թուրքական բազաներու հետ որոշ կետեր պաշտպանության համար։ Ավելի շուտ մարդու իրավունքներու մշտաթի դարգման սուրիական գետրոնը տեղեկացուցած էր, որ Թուրքիո կողմի Ադրբեջան ուղարկված վարձկաներու թիվը հասել է 4000-ի։
Հայաստանի ազատագրական շարժման կորձիչ Ռուսաստանի իսկական պետական խորհրդական արդյունաբերող գալվածադեր Հովհաննես Աղազարի Լազարյանը ծնած է 1735 թվականի նոյեմբերի 23-ին Իրանի նոր ջուղանահանգի Սպահան Քավարին մեջ, մահացել 1801 թվականի հոկտեմբերի 24-ին Սանկտ Պետերբուրգի մեջ։ Հովհաննես Լազարյանը օգտագործել է ռուսական արքունիքի հետ ունեցած մերձավոր հարաբերությունները իրագործելու Հայաստանի ազատագրումը։ Կորձուն մասնակցություն ունեցել է ազատագրական ծրագիրներու մշակմանը, գազմեր է և ռուսական կառավարությանը ներգրավեցել է բարոն Իվան Լազարևի նոթան ծրագիրը, որուն մեջ տեղադրած է Ռուսաստանի Հովանի ներքո հայ պետականության վերականգնման հարցը։ Մեծ նշանակություն տված է լուսավորությանը։ Հովհաննես Լազարյանի միջոցներով դպրոցներ բացվել են տարբեր քաղաքներու մեջ, հիմնադրվել է Լազարյան ջեմարանը, ռուսական օրիորդաց դպրոց Ցարսկոյե Սելոյի մեջ, կառուցել են հայոց եկեղեցիներ Մոսկվայի ու Պետերբուրգի մեջ։ Լազարյանը կառուցել է նաև Գիզելի և Բոլզանինոյի մետալուրգիական գործարանները։ Լազարյաններու Մոսկվայի մեջ հիմնած գալվածքին, որտեղ հետակայնը ստեղծվել է Լազարյան ջեմարանը, այժմ գտնվի Ռուսաստանի Թաշնության մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանադունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք վերադարձ համույթ Վասպուրականի երգեր։ Տեսարվական բողջական դարբերը կներկայացվածի Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։